Հապապ։ Ջուլի, որտեղ ես։ Մենակ չասես, թե արտասահմանցի դասընկերների դեմ ես։ Իրականում Անուշը մեզ խաբել է։ Այդ երեխան ոնց պարզվեց, Լեոնչիկ չէր։ Այսինքն։ Անուշը իր երեխոն չի բերել, ուրիշի երեխա է եղել։ Դուք երևի լավ չեք հասկանում, թե նման օրինախախտության համար ձեզ ինչ է սպասվում։ Այդ պահին չեք իմացել։ Հետո իմացել եք, չէ՞։ Ինչ եք լռել։ Եվ ոստիկանությունը և մենք ընտրում ենք եղբորս ու Անուշի երեխային։ Իր ծրագիրը իրականացելու համար Անուշին երեխա էր պետք։ Ու Անուշը արհեստական բեղմնավորում է արել։ Արհեստական բեղմնավորում։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան